Ընտանիք, ողջույն հայ ժողովուրդ, հավատացյալ հայ ժողովուրդ, ի Հայաստան և ի Սփյուռս աշխարհի։ Այսօր քիչ ու ուշացած, բայց կուզեմ խոսել ավերածի բղծության մասին և ժամանակակից հայ եկեղեցի։ Ավետարանի Մատթեոս 24:15-ը գսե. Արդ երբ որ տեսնեք ավերածի բղծությունը, որ ասված էր Դանիել մարգարեի կողմէ, սրբության դեղը կանգնած, գարտացողը թող մտածե։ Այս տողը սիրելիներ Տեր Հիսուս Քրիստոսի կողմէ որպես նախազգուշացում դրվացավ մեզի այս օրերուն համար, երբ Աստուծո դունը պիտի ապականվի և սրբության դեղը պիտի բղծվի։ Այս խոսքը պատմականորեն հաճախ մեկնաբանված է Երուսաղեմի դաջարի գործանման և հեթանոսական զոհաբերություններու կատարումին դաջարի սրբազան տարածքի մեջ, սակայն այս խոսքը ունի նաև հոգևոր խորքը, որը այսօր ևս ուժի մեջ է, իդես այն ինչին, որ տեղի կունենա քրիստոնեական հայ առաքելական եկեղեցվո մեջ։ Եկեղեցվո մեջ մտցված ավերածի բղծությունը։ Այսօրվա եկեղեցական կյանքի մեջ մենք կտեսնենք տարբեր երևույթներ, որոնք կարելի է բնորոշել որպես ավերագի բղծություն, հոգևոր ապականություն, եկեղեցական առաջնորդներ, որոնք փոխանակ Քրիստոսի օրինակին հետևելու գապրին ամպարո և կեղծավոր կյանքով, կոռուպցիա և իշխանադենչություն, հոգևորականներ, որոնք եկեղեցական պաշտոնը կվերածեն անձնական հարստության և քաղաքական ազդեցության միջոց։ Սնապաշտության տարածում։ Եկեղեցվո մեջ ավելի կարևորված են ծեսերը և արտաքին ձևերը, նույնիսկ երբեմն հեթանոսական երևույթները, քան Քրիստոսի ճշմարիտ ուսուցումները։ Մեր օրերու սրբաբղծությունները։ Այսօրվա եկեղեցին սիրելիներ հաճախ հեռացած է իր ճշմարիտ առաքելութենեն և միացած է և եղած է աշխարհիկ հաստատություն, գուսակրոնության գեղձավորությունը, շատ մկրոնականներ, հաստատություններ կպարտադրեն գուսակրոնությունը, բայց իրենց իսկ առաջնորդները կապրին քաղտնի անարագության մեջ։ Հոգևորականներու անպարոյականություն մեր օրերուն բացահայտված են այնպիսի փաստեր, որոնք կվկայեն եկեղեցականներու կողմէ կատարված անպարո արարքներու մասին։ Աղանդներու բղծիչ աստեցություն։ Շատ մի եկեղեցականներ փոխանակ հավատարիմ մնալու ավանդական քրիստոնեական վարդապետության սկսած են ընդունել նույնիսկ նորագույն աղանդներու աստեցությունը, նույնիսկ կարոզելով հակաքրիստոնեական գաղափարներ։ Այսօրվա ավետարանի այս հատվածը, որը վերցուցի Մատթեոս 24-ը, կխոսի ավերածի բղծության մասին, և ես կուզեմ համեմատական մտարել ժամանակակից հայ եկեղեցվո ապականության հետ։ Երբ որ տեսնեք ավերածի բղծությունը, որ Դանիել մարգարեի ցերկով ասված է, սրբության դեղը կանգնած, գարտացողը թող մտածե։ Երբ սրբության դեղը կդառնա բղծված, երբ է Աստուծո դունը կվերածվի արուծախի շուկայի, ուր հոգևորականները, որոնք կանչված են Քրիստոսի ճշմարիտ սպասավորները ըլլալու, իրենց հոգևոր պաշտոնը վերածած են շահագործման, իշխանադենչության, անպարոյության և գեղեցկումի գործիքի։ Այսօրվա եկեղեցվո մեջ ավերածի բղծությունը կանգնած է ամենամեծ անարգանքի պես։ Այսօրվա եկեղեցին ներս ոչ մեկ սրբություն կա, այլև խաբեություն, գեղձավորություն, անարագություն, կոռուպցիա և դքիդություն։ Եվ ժողովուրդը կխոնարհի անոնց առջև, որոնք հստակորեն Աստուծո առջև կապրին որպես դատապարտյալներ։ Այսօր եկեղեցին ոչ թե Աստված պաշտության վայր է, այլև փողով պաշտոն վաճառելու կետրոն, պաշտոնագիցները շահագործելու և որպես մեքենա օգտագործելու։ Սնապաշտություն քարոզող օջախ, անպարոյության որջը, աղանդներու թուր բացող գարույց,
Ահա ավերածի բղծությունը, որ կանգնած է սուրբ դեղը։ Երբ եկեղեցին սուրբ է, երբ որ այնտեղ մաքրություն եւ արդարություն կա, բայց այսօր ուր է այդ մաքրությունը։ Եկեղեցին լեցված է անփարով եւ անիրավ սպասավորներով, որոնք իրենց աթորին, իրենց ոսկեղեն սկեստին ու իշխանության ետևեն գերտան եւ խապված ժողովուրդը գխոնարի անոնց առջև զորս Աստված վաղուց իրենց լքած է։ Պենիկ վարդապետը իր գրություններու մեջ խոսած էր այս մասին եւ կնկարագրեր, թե ինչպես եկեղեցականները գաշարկով պաշտոններ կվաճառեին, ինչպես իրենց գեղդոտ գործերը գծածկեին, ինչպես ուսակրոնության բادرվագով անարագության գերտան, ինչպես դրամի դիմաց ամուսնալուծումներ եւ անիրավ վճիրներ կկայացնեին։ Այսօր այդ ամենը նույնիսկ ավելի խորը կկատարվի։ Սնաբաշխություն, որպես եկեղեցու առաջին քարոզը դարձած է։ Եկեղեցին սիրելիներ, այսօր չուսուցաներ Քրիստոսը։ Եկեղեցին կքարոզե։ Եթե այդքան մոմ վարես, քեզ Աստված պիտի լսե։ Եթե այս կամ այն աջունին, կամ ոսկորին, կամ քարին երկրբակես, կփրկվիս։ Եթե այսքան դրամ նվիրաբերես, քու մեղքերդ կքավվին։ Եթե այս կամ այն խաչքարը կամ աջունը համբուրես, կամ քարը համբուրես, չար աչքերեն զերծ պիտի մնաս։ Եվ այդ բոլորը վաճառովի է։ Այսինքն եկեղեցին դարձած է բիզնեսի կենտրոն, որ կշահագործե դքետ եւ հուսահատ ժողովրդի հույսը։ Այսօր հոգեվորականներեն շատերը ավելի շատ ջող մեքենաներով կսպոսնեն, քան կծարայեն ժողովրդին։ Անոնք ավելի շատ ոսկեղենով ու պետական իշխանության հետ գաբերով կհպարտանան, քան Քրիստոսի ճշմարիտ խոսքերը քարոզելով։ Եկեղեցին վերածված է իշխանադենչ դահլիճի, որտեղ ամեն ոք կմտածե իր շահերու մասին, բայց ոչ ոք Քրիստոսի մասին չի մտածեր։ Գուսակրոնությունը դարձած է խաբեության եւ անարագության որջը։ Պենիկ վարդապետը 1920-ական թվականներուն կնկարագրե այն ժամանակվա գուսակրոնության բادرվագով վանականներ քողագրված կերպով գապրեին անարակ կյանքը։ Վանականները քաղտնի ընտանիքներ ունեին։ Սինոդը եպիսկոպոսական խորհուրդը գործեքրեր եւ գործեքրեր գաշարկով կամ աստեցության ամեն մեկ որոշում։ Գիներ կբարձրանային վանքերու բարիսպներեն գիշերը։ Այսօրվա եկեղեցու մեջ դեր գոյություն ունի գուսակրոնության գեղձավորությունը։ Անոնք, որոնք բادرակի ժամանակ Աստուծո սուրբ անունը կշահագործեն, կշահարգեն, իրենք քող կերտան իրենց մարմնական ցանկություններու զոհ։ Բայց ժողովուրդը լուր է, որովհետև սուրբ դեղը կանգնած բղծությունը արդեն ընդունված է որպես սովորական երևույթ։ Եկեղեցին վերածված է ցուցարաններու կառույցի։ Այսօր եկեղեցին ալիք մը գնեդե, թե պարոյական եւ արդար կառույց է, բայց արդյոք այսպես է։ Եկեղեցական կատարանները արդար որոշումներ չեն ընդունիր, այլ գաշարկով կամ իշխանության աստեցության դակ է։ Գարիքավոր ժողովուրդը լքված է, մինչդեռ եկեղեցականները իրենց աթոռներն ու վանքերը կվերանորոգեն։ Ժողովրդին կքարոզեն հեզություն, բայց իրենք կդիրեն ամբողջ հարստության եւ իշխանության։ Այսօր եկեղեցին լոկ անունով միայն եկեղեցի է, բայց Քրիստոս այնտեղ չէ։ Քրիստոս այն եկեղեցի մեջ չէ, որտեղ անոթի մարդուն չեն գերակրել, գարիքավորին ցեր չեր գարել, իր իսկ սպասավորներուն զրպարտելով գարդակսե եւ Աստուծո դունը արուձախի կետրոն վերածած է։ Այսօր ավերանցի բղծությունը կանգնած է սուրբ դեղը, էջմիածինը, բայց մենք կընդունենք զայն որպես սովորական իրողություն։ Միայն զգուշություն, թե պայքար կմահանջվի։ Պենիկ վարդապետը նախորդ տարում
Եվ բենիկ վարդապետին ուման սրծավ հոգևորականները խոսեցան, ըսկուշացուցին, բայց եկեղեցին լրեց, որովհետև այն հոգևորականները, որոնք Քրիստոսի ճշմարիտ ցայնը ունեին, մերժվեցան, դուրս հանվեցան եւ անոնց փոխարեն հաստատվեցան օրհնված չարագործները, պաշտոնյա արևդրականները եւ եկեղեցական կորձարկատերերը։ Ուրեմն ինչ պետք է գնենք։ Ճշմարիտ եկեղեցու մեջ կանգնել եւ չմասնակցել անոր խավար գործերում։ Հրաժարիլ գեղձ կրոնական սովորությունները, որոնք եկեղեցու համար բիզնես դարձած են։ Պայքարիլ անիրավության եւ հոգեվոր գեղձավորության դեմ։ Մերժել այն հոգևորականները, որոնք կմերժեն Աստվածաշունչը եւ անոր փոխարեն կքարոզեն սնաբաշտություն։ Սիրելիներ, եկեղեցին բղծված է։ Ավերածի բղծությունը կանգնած է սուրբ տեղը։ Այժմ լսողը, կարդացողը թող մտածե ու հասկանա։ Մենք ինչ կրենք, գուր օրեն կհետևենք, թե ճշմարտությունը կպահանջենք։ Հայ եկեղեցին այսօր գաբրի ամենամեծ բարոյական անկումն ու բղծության շրջանը։ Ոչ միայն հասարակ հոգևորականները, այլև եկեղեցու գլուխը կանգնած կաթողիկոսը, քարեկին երկրորդը բղծած է սուրբ տեղը իր օրինակով, իր վարքով եւ իր կյանքով։ Հայ եկեղեցին պաշտոնապես կհրճագե, թե կաթողիկոսը բուսակրոնության ուխտ ըրած մարդ է, որը իր ամբողջ կյանքը նվիրած է եկեղեցու ծառայության, բայց ինչ է իրականությունը։ Քարեկին երկրորդը ունի երկու դուստր, քոնե ինչ որ գիտենք, մինչ եկեղեցին կբնտե, որ ինքը բուսակրոն է։ Հակառակ եկեղեցական կանոններուն կաթողիկոսը գենտանի ժառանգներ ունի, բայց ժողովուրդը բարդատրված է չտեսնել այդ իրականությունը։ Տասնամյակներով լրություն եւ վախ տարածված է հայ եկեղեցու մեջ, որբեսի այս պաստերը չբարձրացնվին։ Այս մարդը, որ պիտի լար սրբության օրինակ եկեղեցու համար, ինքն է բղծության աղբյուրը։ Իսկ եթե եկեղեցին գլուխը կանգնած մեկը գխախտե եկեղեցական օրենքները, ինչ կմնա մնացած հոգևորականներում։ Կաթողիկոսը օրինակ կդառնա եպիսկոպոսներուն։ Այսօր հայ առաքելական եկեղեցին հոգևոր իշխանությունը վստահած է եպիսկոպոսներուն, որոնք իրենց կուսակրոն կհրճագեն, բայց քաղտնի այլև հրապարակավ ընտանիքներ կվահեն։ Հոգևոր առաջնորդներ կան, որոնք քաղտնի եւ հրապարակավ երախաներ ունին, բայց կշարունակեն քարոզել կուսակրոնության խաբեությունը։ Երեխաներ ունեցող եպիսկոպոսները պաշտոնի վրա կմնան, որովհետև եկեղեցին ժողովուրդը լուր է այս ամենուն առջև, ահավասիկ սրբազան իշխանությունը եկեղեցվով անարագությամբ եւ անօրենությամբ լեցում։ Այսօր անպարոյությունը եկեղեցիեն ներս արդեն սովորական երևույթ դարձած է եւ այս իրականությունը միայն քարեկին երկրորդի եւ որոշ եպիսկոպոսներու խնդիր չէ, ամբողջ եկեղեցական համագարկը դարձած է գեղձավորության, գեղձ կուսակրոնության եւ անպարոյության խորջ։ Հայ եկեղեցիեն ներս սկսած են բացահայտվել նույնիսկ անչափահասներու շահագործման եւ անպարո հարաբերություններու դեպքեր։ Որոշ հոգևորականներ նույնիսկ կհամարձակին անչափահաս երեխաներ բղծել։ Եկեղեցին եւ եկեղեցվո զարմանալի լրությունը կբահե այս ամեն հարցերու շուրջ, որովհետև հոգևորականներու աստեցիկ խավերը իրենք մեղսագից են այս բղծության։ Ժողովուրդին կարգիլեն խոսիլ այս հարցերու մասին, որովհետև սրբազան պաշտոններ սպաղեցնողները անմեղության թիմակ գրելով կշարունակեն իրեն չար գործը։ Այսօր եկեղեցու մեջ բղծություն գոյություն ունի ոչ միայն քաղտնի ընտանիքներու, այլև անչափահասներու շահագործման մեջ, եւ կաթողիկոսությունները, պատրիարքները լուր են, որովհետև հավանաբար իրենք ալ մասնագից են այս խավար գործերում, որովհետև անարդարության մասին լրողը
մեղսագից է այդ անարտարության գսե Սուրբ Գիրքը։ Այսօր եկեղեցին բղծված է իր հիմքերով, ոչ միայն ղեկավարությունը ապագանված է, այլև ամբողջ կառույցը դարձած է գեղձիկի և չարաշահումի կենտրոն։ Ինչ պետք է եղենք։ Բադրենք լրության վարակույրը։ Ժողովուրդը այլևս պետք չէ լուր մնա այս ամենուն դիմաց։ Պահանջել ճշմարտություն, եկեղեցին պետք է բացահայտորեն խոստովանի իր առաջնորդներուն մեղքերը և հեռացնեզան։ Չլչել գեղձ գուսակրոնությունը։ Գուսակրոնությունը պետք չէ վարդատրվի, որովհետև այդ արդեն վերածված է գեղձիկի և անպարոյության։ Պահանջել, որ եկեղեցին ոչ թե իշխանության կենտրոն դառնա, այլ Քրիստոսի մաքուր հավատքի կենտրոն։ Քրիստոս զգուշացուցած էր, թե պիտի գա ժամանակ, երբ սրբության դեղը, վայրը պիտի բղծվի, այդ պահը այսօր է, և մենք կընդունենք այս ամենը լուր, թե կպայքարենք մաքրության համար։ Այսօր մենք ունենք կաթողիկոսը, որը կուսակրոնության ուխտ ըրած է պայծ զավակներում։ Ունենք եպիսկոպոսներ, որոնք կքարոզեն, բայց քանտնի, այլև հրապարակավ գաբրին իրենց հաճույքներով, իրենց գիներով ու երեխաներով։ Այսօր մենք ունենք եկեղեցի, որ սրբության անունով գեղդի և անիրավության փդած բույն դարձած է։ Լսողը թող մտածե։ Այսօր Քրիստոսի, այլև Քրիստոս մեզի գցկե այս պատկամ։ Մենք որ կողմը պիտի ելանք։ Պիտի ընդունենք այս բոլոր ապականությունները որպես սովորական իրականությունը, թե պիտի կանգնենք ճշմարտության համար։ Պիտի լրենք, թե պիտի բացահայտենք անիրավություններն ու բղծությունները։ Պիտի խորարհենք անփարող ղեկավարներու և առաջնորդներու առջև համբուրելով անոնց ձեռքն ու ոտքը, թե պիտի հռչակենք Քրիստոսի արդարությունը։ Սիրելիներ, այսօր եկեղեցին սրբազանության ամբով պատված, բայց խորապես փդած կառույց է, որքան շուտ մարդիկ հասկանան, թե Քրիստոս այդ եկեղեցու մեջ չէ, այնքան շուտ կարելի է զդել և մաքրել այդ եկեղեցին։ Թող Աստված իր ցերկով մաքրե իր դուրը։ Թող խաբեությունը բացահայտվի ու ճշմարտությունը հռչակվի և թող ժողովուրդը չմնա լուր։ Մնացեք սիրով, մնացեք խաղաղությամբ։ Սա առաջին և վերջին իմ ելույթս չէ եկեղեցու երեսը բացահայտելու, անօրենությունները և անփարոյությունը բացահայտելու։ Սպասեք ամեն օր նոր բացահայտում։